ծրագիրը ներառում է Աբովյան փողոցից միջև Կողբացի, հա, Արամ եւ Բյուզան փողոցներ, այդ ամբողջ հատվածը, դա ներառված է Հին Երևան, այսպես ասած, պայմանական ծրագրի մեջ։ Այդտեղ հիմնական խնդիրը ես ասեմ նորից, տեղում, որ այսօր դուք քայլեք, տեղում գոյություն ունի 14 հուշարձան։ Եվս մոտավորապես 16 հուշարձան, հա, լրացնում, կազմում մոտավորապես 30 հուշարձան է ստացվում, հա։ Ես խնդիր չունենք մենք, որ այդ ապամոնտաժված շենքերը բերելով այդտեղ, նրանք հուշարձան են, հուշարձան չեն, շատ են սիրում որոշ ճարտարապետներ չակերտավոր, որոնք ընդհանրապես չեն ընկալում այդ հարցի երկությունը, այդ հարցը ինչ-որ անդադար արձացում են, որովհետև մեր խնդիրները փրկել է 14 հուշարձանը և ստեղծել մի միջավայր քաղաքաշինական մասշտաբային առումով, որ դուք միասնական ոչ թե հատուկ այն շենքեր տեսնեք, թե ինչպես էր Հին Երևանի փողոցները թաղամասերը, մի կտոր ունենք Հանրապետության փողոցի վրա պահված, որը շատ փոքր կտոր է, մեր խնդիրը հետ է եղել, դե հետ երկու կողմից Արամ Բյուզան փողոցի շենքեր ամբողջ կառուցապատումը գնում է, մեջտեղի մասում, այս է, տեսեք, այս Բյուզան փողոցն է, այս Արամ, այս կտրվածքը, շենքերը դրված են, Արամքը մոտ մնում է 22 մետր տարածք, հա, այդ ամբողջ տարածքը մենք վերևի ծածկել ենք, որ կառուցապատում ենք ընդհանուր ստանում ենք 120-150 հազար քառակուսի մետր տարածք, ունեք արդեն ժամկետներ, թե երբ… Ժամկետները վաղուց են դրված, վերջի պայմանագիրը, որ Շվեյցարիայի Վարդան Սիրմակերջի հետ կառավարությունը կնքեց, 5 տարվա ժամկետ էր դրված անցյալ տարվանից, հա, որ պետք է այս ծրագիրը իրականանա, վերջանա։ 3 տարի հետո մենք արդեն կարող ենք տեսնել այս ծրագիրը։ Չգիտեմ։ Արամի 30-ը այսպես իր ճարտարապետական բանով, հա, որպես ճարտարապետ եմ ձեզ ես հարց տալիս, իրավունք ուներ սենց չակերտներով Հին Երևան ծրագրում ներառվել։ Ախր այնպեսի հարցադրում եք անում, ոչ, որտեղ ես Հին Երևան ծրագրում փորձել եմ ներգրավել ամեն ինչ, որ տեղում պահպանված է, բայց մնացածը այնպիսի օրինակներ ունեկալ, որ սերունդները, երբ որ ժառանգեն, հա, ինքը ասելիք ունեն, օրինակ Ամիրյան ասվեսն ունի, հա, հիմա իրականացնելու ենք, հա, Երևանի բնակելի տան համար շատ բնորոշ օրինակ է։ Հուշարձաների ցուցակ կա, որոշված է, որ շենքը կարելի է քանդել, ու այդպես չի, որ գնում եք դուք մի հատ ինչ-որ ենթադրենք բժիշկների կոնսիլիումը, որ որոշել այս հիվանդին այսպիսի վիրաբուժական միջամտությունն է պետք, դուք հավաքվում եք, մի երկու հատ էլ մարդը գտնում, որ բժշկական ինստիտուտն ավարտել, բայց կյանքում, որից ապերացիա առաջ չկա, մի երկու հոգել, որոնք ինչքան ապերացիա են արել, իրանց հիվանդները մահացել են, այդ մարդկանց կանչում եք, նենց ուրախ ու սկսում եք աղմուկ դնել։ Ճարտարապետության մեջ քաղաքները տենց մեռած բան չեն, ապրող օրգանիզմներ են, կառույցներ կան, որ տեղ-տեղ պետք է քանդվեն, տեղը նորնադրում, ուղղակի ուրիշ հարցա, թե ինչ է քանդվում և ինչ արժեքա տեղը դրվում, մենակ հարցը դրանում է, այդպես չի կարող լինել, որ քաղաքը կանգնի, հա, ու չզարգանա։ Այսքան Արամի 30-ը այն շենքերից է, որը պետք է քանդվեր ու ավելի լավ բան, հա, տեղը կառուցվեր, այսինքն։ Այո, Երևանում այդ բարբարոսությունը արդեն արվել է, ամենաարժեքավոր շենքերը քանդվել են, դրա համար հիմա փորձում եք բռնվել ամեն փոքր բանից, բայց հասկանում եք, եթե այդպես ամեն մեկը, ես իհարկե միշտ կողմ եմ, որ հասարակությունը լինի ակտիվ իր քաղաքին տեր կանգնել, բայց ախր դրա համար կա հուշարձանների ցուցակ, կան մասնագետներ, որ հավաքվել են, որոշել են, այդ գլխավոր հատակագծից ելնելով բան, հազարավոր այսպիսի բաներ կան, թե… Որոնք էին այդ կարևորները, որ արդեն քանդվեցին։ Չէ, կար տեղափոխվող հուշարձանների ցուցակ, և կա Երևանի հուշարձանների ցուցակ, որոնք չէին էլ կարող ձեռք տրվել, այդ դե մեր ցուցակ է, այդ ցուցակը տենց մեկ-երկու բան չի, որ ասեմ, այսինքն այդ մասնագետները արդեն որոշել են, ու չեմ հասկանում, Արամի 30, եթե մի հատ բիզնեսմենի պետք է, որ իրա ներդրողի հետ գույքի գինը բարձրացնի, խառնում է հասարակությանը, նույնը վերաբերում է դոլմամային, դա ճիշտ ճանապարհ չի էլի։ Մի քանի օր առաջ քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանը ազգային ժողովում իրեն հարց ուղացի և նա ասեց, որ դիմել է ձեզ, որպեսզի Արամի 30-ը
հայտնվի միայն Արամի 35-ը եւ Դոլմաման եւ Արամի 30-ը դիմել են ած ձեզ փաստը այո մենք այդ զրույց ունեցել ենք բայց քանի որ ես ասեմ ես սկսել եմ մի լոտից դեռևս հա դրա համար ասացի այն Old City ամբողջ տարածքը հիմնական տարածքը 16,500 մետր կա նախագծած հա էսքիզային հաստատված վերխնդրեց որպեսզի անդրադարձ անենք փորձենք այդ հնարավորության դեպքում ներառել ընդունել եք նրա առաջարկը թե ոչ թե կարծում եք այնուամենայնիվ չէ ընդունել եմ բայց ասել եմ դրա վրա պետք է աշխատել որովհետև ես հին Երևան ծրագիրը արդեն ավարտում ամբողջ այն շենքերը որ պետք է ներառել եմ հա դոլմաման չկար չէ դրան իհարկե չկար դոլմաման հուշարձաների ցուցակի մեջ չկա Արամի 30-ը չկա իրա պետք է երիտասարդության պալատը հա որքան դպեց դա միշտ պատմամշակութային արժեքեր է ցեզ ոչ Դայ ոչ։ Զվարթնոցը ոչ։ Ոչ։ Հենց այդ կառույցը իրականացավ արծեցին կրծած կուկուռուս։ Թամանյանի շենքերին չեն ասել կրծած կուկուռուս կամ չգիտեմ ինչ, այսինքն ժողովրդի իր վերաբերմունքը անկախ պետությունը խորթային տարիներեր ինքը փողեր դրել իր ռոպոգանդաներ, դա էլ ձեզ արդեն հասցրել է տեղ որ մեծ արժեք ուներ եւ այն։ Ժողովրդի իր վերաբերմունքը ցույց է տալի։ Ռասիա կինոթատրոնին ասում էր կռազի կուզով։ Մի քանիսը Երևանում հիմա ասեք այդպիսիները, որոնք այ դուք կարծում եք, որ պետքա դրանց մատով չկպնեն։ Ուրեմն եթե վերցնենք նախասովետական շրջանի այն հուշարձանները, որ փորձում ենք քրկել, հա, ու կանգուն են տեղում Աֆրիկյան ու Երևան որոշ հուշարձաններ, կան Աբովյանը դրա ասեցի եւ այն։ Թամանյան, Թամանյանական սերունդի, այսինքն այն ինչ որ դուք ասում եք Երևան, հա, Ես Երևանցի եմ, դուք ասում եք իշնորի վերջերջո Թամանյան է, որտեղ այդ կերպարն է քաղաքի, հա։ Այդ բոլոր շենքերը պետք է մենք մեր գլխի վրա դրած, հա, աչքի լույսի պես պահենք, կլպստենք, բայց այդ շենքերը անթադ բարբարոսաբար առաջի հարկերից սկսած լուսամուտները փոխելուց, տանիքները ձեղնահարկերը ավելացնելուց առանձնալու ճարտարապետությանը, մենք հոշոտում ենք մեր կարևորագույն արժեքները։ Երբևիցե Երևանը երիտասարդության պալատը չէր կարող խորհրդանշել։ Ես ուսանող տարիներից եմ դեմ եղել այն, այսպես ասած, այսօր շատ են փորձում ասել ինչ-որ մոդեռն սովետական շրջանի բան։ Սովետական շրջանի իմ հարազատ ճարտարապետությունը, որ իմ ազգի կերպը կարողատա ու Երևանը խորհրդանշել, դա Թամանյանն էր եւ Թամանյանի սերունդը։ Դրանից հետո եկավ խորհրդային շրջանի այն ժամանակահատվածը, որ բոլոր տեղերը փորձում էին ազգային մշակույթներով վերացնել, հա, եւ իմ որոշ կոլեգաներ սկսեցին կառուցել երիտասարդության պալատ, Ռոսիա կինոթատրոն, Զվարթնոցը թնավական եւ այլն, որը ես չեմ ընդունում։ Որ դա այն մշակույթի հետ ոչ մի կապ չունի։ Ես այն գլխից, երբ որ քաղաքաշինական խորհրդում այդ առաջ անգամ այդ հարցը քննարկվեց, ես այն ճարտարապետներից մեկն էի, շատ քիչ իհարկե, ու եկացի ասացի, այդպիսի հարց չկա, որ Զվարթնոց օդանավականը ինչ-որ տեղում կապ դի անպայման պարի։ Որտեղ օդանավականները դրանք տեխնոլոգիկի օբյեկտներ են, ժամանակի ընթացքում անթալ զարգանում են, եթե Երևանը տեղ չունի անթադ օդանավակայաններ նոր սարքելու, հա, այդպեսի հողակտոր։ Այդ բնականա հինը քանդվում է, կառուցվում է նորը։ Իսկ ինչ իրա տեսքով է ոչինչ չի ասում։ Չէ, դա ինձ այդպեսի խնդիր ախր, ես կներեք էլի, մենք փոքր ազգ ենք, աղքատ եւ այլն, դրա համար մեր ամեն մի կառուցած շենքի մասին մի քիչ ուրիշ տեսակ։ Ես գնացի Վենետիկ հին օդանավակայանում ինչ չէ, մյուս անգամ գնացի Վենետիկ հինը քանդել են, նույն տեղում կառուցել են նոր օդանավակայան, ու շատ ավելի լավը, քան ստե հինն էր։ Հիմա մեր նորը ավելի լավն է, քան ստե հինը։ Տեսնում եմ։ Մեր նորը շշմելու է։ Ես օրինակ շատ ցավում եմ, որտեղ երբ որ օդանավակայանը հանձնվեց նոր, մեր իմ արգենտինացի կոլեգանը արել, հա, ես նույնիսկ ասի այդ տղային կանչեք տվեք պետական մրցանակ, որտեղ ցիվիլ ես 21-րդ դարին մարդ եմ դարձել, երբ որ մտնում եմ այս մեր օդանավակայանը, հա, ես հասկանում եմ, որ ես 21-րդ դարում եմ, դուք հիմա այդ դրա համար այն ժամանակ հարց դրեցի, ասեցի ներկայացրեք ամբողջ օդանավակայանի զարգացումը, հա, մեր այն բարերարի կողմիցով անում ես գործը, գիտեք, դնեմ ծրագիրը նայեմ, եթե տեսնեմ իրոք այդ Զվարթնոցի այդ կլոր շենքը, խանգարումը օդանավակայանի զարգացման ուրեմն դի քանդվի միանշանակ ես որպես ճարտարապետ այդպես եմ ասում եթե հնարավոր է ներառել բայց ներառել նշանակում է այդ գումարները պետք հայթայթել դա վերանորոգել հասկանալ այդ ավելորդ կտորը եթե այդ օրգանիզմի մեջ ինքը ինչ պետքա լինի դողանցնան շենքը չի կարելի պահել ուղղակի ու եկեղեցի չի հուսիսային պողոտան ձեր դուրը գալիս է
Եթե ես անեի, կանեի ուրիշ տեսակ։ Այսքան էլ քաներ չէ։ Ես պատասխանեցի։ Իսկ Հյուսիսային Պողոտայի կողքը, որ մնացել են դեռևս 5 շենքեր, ըստ ձեզ դրանք ինչ պետք է արվեն դրանք։ Դիքանդվեմ, այդ միանշանակ, ես գիտեմ ինչի մասին անդեղել գրածափրկեք սոս և միանշանակ պետք է կանդու, դրա մասին երկու կարծիք լինի չի կարող։ Այդ տեսքի համար է, թե ուղղակի հենց այդ 21-րդ տարի բանը, հա, պետք արդեն փոխվել։ Չէ, նա ինքը կառույցում ունիկալ շենք չէ, այդ քանդվող շենքերի ներքևը առաջվա Պիոներ կինոթատրոնի շենքա, այսօր է կանգնած, հա, ունիկալ շենքա, հազարադյուժային պողոտայի լիներ, ես գնա այդ շենքի կողք կանգնի, կպաշտպանեի, որ այդ կառույցը պետք է մնա, բայց այդ վերևի կտորը, նա ոչ շինարարական արժեք ունի, ոչ ճարտարապետական արժեք ունի։ Արամի 30-ը քանդեցին բուլդոզերով, ուղղակի բան արեց, ոչ մի չափագրում կամ քարերի առանձնացում չլինի։ Հիմա Նարեկ Սարգսյանը ինչքան էլ ձեզ դիմի, ինչքան էլ դուք ասենք որոշեք, հա, Արամի 30-ը շատ լավն էր, ո՞նց եք վերականգնելու, հնարավոր է դա։ Դեռ լավ չէ, ես ձեզ ասեմ, ուրեմն մինչև այսօր է բոլոր կառույցները, որոնք կոչվում են ապամոնտաժվել են, բացի Տերյան 11-ը Աֆրիկաների եկամտաբերտանից, որի ապամոնտաժում անձամբ ես եմ իրականացրել, ես նախագիծը արել եմ, բերել եմ բրիգադը, Շրինյան Գագիկը, քարքարի հանելա ու մի քար անկյունից նույնիսկ թռած չկա, մնացածը բոլորը քանդվել են, այսինքն այդ ապամոնտաժված հակագծերում շենքերի կամ 30%-ն է քարերի պահպանվել, կամ 15%-ը, 20%-ը, ես դնելու եմ այդ նախագծով, միայն ենթադրենք այս շենքը, որ վերականգնվում է, սա քանդվել է սովետական շրջանային առաջի տարիներին, սա անգնում էր այսօրվա ձեր, որ ասեմ, Ամիրյան, Աբովյան խաշմերկը, պատկերացրեք արտաքին գործերով, Աբովյանը, որ սենց ուղիչն էիք, հա, այդ անկյունում էր այս շենքը, այսինքն այսօր, որ Աբովյանը քանդեցին այդ հատված ասին հուշարձաններ կա, սրանց մառաներն էին էլ, հիմա սա անում եմ նախագծով արխիվան, վերականգնում եմ։ Այսինքն Արամի 30-ն էլ է, եթե լիներ, խնդիր չկա, եթե լինի, ինչ տարբերություն, 5 տարի հետո ես քարերի վրա իրա փոշին կնստի ժամանակ, եսպես ասած, համենայն դեպս ին թորը ձեր հարցերը չի տա, հա, ինքս ական թունի, դեֆակտո, այո, այդքան մի բան, որտեղ ես միջավայր մասշտաբ եմ վերականգնում։